Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում ներկայացվել է ակադեմիական քաղաքի գլխավոր հարտակագիծը։ Հանդիպմանը մասնակցել են ակադեմիական քաղաք հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի անդամները, քաղաքի գլխավոր հարտակագիծը նախագծող ընկերության փոխտնօրեն Թոբիաս Քեյլը, պատասխանատու գերատեսչությունների ղեկավարներ։ Թոբիաս Քեյլը ներկայացրել է ակադեմիական քաղաք ծրագրի որոշման դրամասներ։ Ակադեմիական քաղաքի կենսագործունեությունը ուսումնական պրոցեսով չի սահմանափակվի։ Կյանքը միշտ կերա։ Նախատեսում ենք, որ համալսարանների ձատ կլինեն ժամանցի վայրեր, գրադարան, մշակութային հաստատություններ, բարեր, ռեստորաններ, խանութներ, մեծ մարզադաշտ, հյուրանոց։ Ուսանողները, որ քաղաքի հիմնական բնակիչները կլինեն, պետք է իրենց համար մատչելի ապրելու հնարավորություն ունենան, կարողանան աշխատել, հետազոտություններ կատարել։ Որպեսզի կարողանանք աշխարհի առաջատար համալսարաններից հետ չմնալ, պետք է հատուկ ուշադրություն դարձնել ակադեմիական քաղաքի դասախոսական կազմին, կարողանալ գայթակղել և դեպի քաղաք ուղղել լավագույն ուսանողներին ամբողջ աշխարհից։ Մենք ունենք 3, այսպես ասած, կլաստեր հնարավոր, որտեղ ուզում ենք մեր նախագիծը իրականացնենք, և նախորդ փուլերից մեկում մենք որոշեցինք կենտրոնանալ հետևյալ հարցի վրա, թե արդյոք այս ամենամեծ կլաստերը բավարար է մեր նախագիծը իրականացնելու համար։ Քաղաքի գլխավոր հարտակագիծը նախագծող ընկերության փոխտնօրենի խոսքով սա ամենահարմար տարբերակն է։ Աշտարակ քաղաքի հարակից տարածքը որոշակի խոչընդոտներ ունի, կկառուցվի 17-րդ թաղամասի հարակից տարածքում։ Թոբիաս Քեյլը ուսումնասիրել է Երևանի հարտակագիծը և հասկացել, որ ակադեմիական քաղաքի կառուցման ընթացքում, որպես հայկական քաղաքի դիմագծին բնորոշ քար, կարող է օգտագործվել տուֆը և տրավերտինը։ Այնպես չի, որ մենք այնպես ուզում ենք կպած մնալ տուֆին, և այնպես էլ չի, որ ուզում ենք մերժել տուֆը։ Այսինքն մեզ պետք է, որ ինքը լինի հնարավորինս արդյունավետ և տեսքի գեղագիտության իրագործելիության գնի ամեն ինչի իմաստով։ Անդրադարձ են կատարել նաև քաղաքի տրանսպորտային հանգույցին, կենտրոնական հատվածում հիմնականում հետիոտնային ուղիներ կլինեն, իսկ ընդհանրապես քաղաքը կունենա երկաթուղային կայարան, հանրային տրանսպորտ։ Հնարքման արդյունքում եկել եք այն եզրակայության, որնակ տրամվայները իրանք էֆեկտիվ չեն լինի այս տարածքում, ավտոբուսի ուղիները ճիշտ հասկացանք, որ ձեր պլանով ինքը քաղաքի մեջ այնուամենայնիվ պետք է աշխատի։ Այո, կարող են լինել էլեկտրական ավտոբուսներ, տրանսպորտի հանգույցը մի քանի շերտից է բաղկացած։ Ինչպես մարդկանց Երևանից հասցնել ակադեմիական քաղաք և հակառակը, դա հիմնականում երկաթուղին կապահովի։ Արդեն տեղում հիմնական վայրեր կարելի է ոտքով հասնել, հետևաբար չեմ կարծում, թե տրամվայի կարիք լինի։ Պետք է ամեն ինչ անել, որ մասնավոր ավտոմեքենաների երթևեկությունը հնարավորինս քիչ լինի քաղաքի ներսում։ Ակադեմիական քաղաքը առանձնանակ կանաչ տարածքներով նախատեսում են զբոսայգիներ կառուցել, ծառուղիներ հիմնել, հատուկ ուշադրություն կդարձնեն ոչ միայն կառույցների ճարտարապետական դիմագծին, այլև ծառատեսակները հատուկ կընտրվեն։ Առաջարկ է հնչել, որ գլխավոր պլանը հաստատելուց հետո կարելի է սկսել որոշակի աշխատանքներ իրականացնել։ Ակնհայտ է, որ մենք չենք կարող միանգամից տենց ծավալուն մտնել և բոլոր շենքերի շինարարությունը միանգամից սկսել։ Ինչից սկսել, որ ինքը այդ փոքր կտորներով այս տարածքը կենթանանա, այսինքն ինքը սկսի ապրել անկախ նրանից այն կողքի շենքը ինչ փուլում է։ Տարածքից դուրս մենք խնդիր ունենք զուգահեռաբար, որը կարող ենք լուծել, դա վերաբերվում է ենթակառուցվածքներին։ Ինչ վերաբերվում է ակադեմիական քաղաքի տարածքին, ապա կարծում եմ պետք է անել հետևյալ հերթականությամբ. առաջին գլխավոր հատակագիծը տեղակապել տարածքի հետ, որից հետո այն հատվածները, որտեղ գենպլանով նախատեսված են որպես կանաչ գոտիներ, իհարկե բուսական կազմը ճշտելուց հետո անմիջապես իրականացնել ոռոգման համակարգի կառուցում և այս տարվա աշնանը դիցուկ իրականացնել այդ բուսական տարածքների հիմնումը։ Քննարկումների արդյունքում վերահաստատվել է ակադեմիական քաղաքի տեսլականը։ Թոբիաս Քեյլը նշել է, որ մինչև այս տարվա երկրորդ կիսամյակ հիմնական հայեցակարգը պատրաստ կլինի։ Քննարկման արդյունքում վարչապետը կոնկրետ հանձնարարականներ է տվել պատասխանատուներին ակադեմիական քաղաքի ենթակառուցվածքների ստեղծման և մի շարք այլ հարցերի վերաբերյալ։